Բան Հովանեսյան, ուրեմն հարցս մի քիչ շեղվելու է այդ քննարկող, ես ելույթում երևի կանդրադառնամ համաձայնագրին, որտեղ տարածաշրջանային ռեժիմ է ընդունում, եւ դա պետք է սինխրոնիզացվի ԵԱՏՄ-ի հետ։ Հիմա տեսեք, վերջին շրջանում բավականին հանրային դժգոհություններ առաջ եկան, հակոստ կոշիկ ներկրողների կողմից, եւ տեսնում ենք, որ կառավարության շենքի մոտ, ազգային ժողովի շենքի մոտ գալիս են, մենք զրուցել ենք դրա մասին։ Եվ հանգուցալուծումը ես կարծում եմ այստեղ պետք է լինի մասնագիտական եւ մի փոքր հանրային, որպես հանրային խնդիր դրա մեջտեղում, այսինքն եթե ոչ մի ծայրահեղության հետ կապված գնանք լուծելու, ոչ էլ մյուս, պետք է լինի մեջտեղում, որտեղ լավ ժամանակներ չեն հիմա, եկամտաբերությունը անցած է։ Ես նաեւ լսել եմ այդ հաշվարկները ձեր աշխատակիցների համակարգի կապված բաճկոնների, ջինսերի, հատիկ-հատիկ այդ որ պետքա կիլոգրամը փոխենք։ Գիտենք նաև պատմությունը, որ դա ունի նախապատմություն, ժամանակներ ատրված, ուղղակի հիմա այն լավ ժամանակը չի դրա համար պատե, պետքա մի փոքր կամ քայլերով գնանք, ասենք որոշ ժամանակ թողենք նույնը, հետո հստակ, եւ դա ունի հանրային ինչ-որ պայմանավորվածություն, ասենք եթե մարդիկ բողոքում են հանրային, հանրային էլ պետքա բոլորը պայմանավորվեն իրար հետ, բոլորը իմանանք, որտեղ վիճակը այդպեսին է, չեմ ասում ստանդարտ է, քայլերով գնանք, որ ասենք մենք իմանանք դեկտեմբերին գալու ենք այս գետին, հաջորդ տարվա մարտին այս ինչ գետին, որպեսզի մի քիչ այս հավասարակշռությունը շխախտվի։ Կարծում եմ հիմա լավ ժամանակ չի այս պահը։ Շնորհակալություն արձի համար, պարոն Մելքումյան։ Նախ մի քանի տեսանկյունից անդրադառնամ, ինչ վերաբերում է մասնագիտական դաշտում քննարկումներին, ապա ես կարծում եմ մեր կողմից մաքսային մարմնի կողմից պատշաճ ներկայացվել է թե մաքսազերծման ընթացակարգը, թե գները, այսինքն մասնագիտական տեսանկյունից, թե օրենսդրական այն պահանջը, թե ինչպես պետք է մաքսազերծվի հագուստը եւ համանման ապրանքները, եւ կարծում եմ այս տեսանկյունից առնվազն քննարկելու բան համենայն դեպս իմ կարծիքով չունենք, իսկ եթե ունենք, խնդրեմ։ Ժամանակի առումով մենք ամիսներ առաջ հագուստ ներկրողներին զգուշացրել ենք, տեղեկացրել ենք, որ անցում է կատարվելու, եւ այս հարցը տարիներ շարունակ քննարկվել է, եւ նրանք իրենց պատկերացումներում ունեցել են այդ տեսլականը, որ մի օր պետք է ապրանքները մաքսազերծեն հենց այսպես, ըստ տեսականու եւս յուրաքանչյուր ապրանքի հատի գնի։ Ես կարծում եմ, որ ցանկացած ժամանակ այս հարցին անդրադառնալուց նշված տնտեսվարողների կողմից ինչ որ դժգոհություններ ամեն դեպքում լինելու են, եւ կորոնավիրուսային համավարակի պայման իրավիճակը չէ միայն, որը դժգոհությունները առաջացել են։ Նախկինում, եթե հիշենք, նույն բողոքի ակցիաների ժամանակ մեկնաբանվում էր վարկեր եւ այլն սոցիալական վատ պայմաններ, եւ ես ենք արտիկին եմ, որ մենք պետք է ունենանք լիարժեք օրենսդրական կարգավորումներին համապատասխան գործելա ոչ եւ հապաղելու ժամանակ չունենք։ Շնորհակալություն։ Արձական։ Տեսեք, պարոն Հովանեսյան, ուրեմն այն, որ նախորդ փուլում մաքսային արժեքի որոշումը եղել է կիլոգրամով, պետք է ընդունենք, որտեղ օրենքի խախտում չկա, այսինքն մենք ինչ որ մի ժամանակավոր լուծում ենք տվել, որը տեղավորում է օրենքի մեջ, այլապես եթե հիմա ասում ենք դրան, կարա հարց առաջանա, բա ո՞նց է եղել կիլոգրամով, դա օրենք կամ կարգավորում խախտվում է թե չէ։ Հիմա եթե ընդունում ենք, որ չի խախտվել, եւ նախորդ տարի եղել է տնտեսական աճի տարի, ընդունենք, այսինքն առետաշրջանառությունը աճել է, եկամտաբերությունը ինչ որ չափով աճել է, բան, եւ հիմա հակառակը, հիմա ասենք թե այդ մարդկանց եկամտաբերությունը ընկել է, որովհետեւ եկամուտներ չկա, եկամուտները իջել է սպառողական շուկայում, ասինքն դրան շահութաբերությունները պետք է ընկնի, ասինքն մեր ասած է նա, որ լավ պահ չի այս պահը, դրա համար եմ ասում, բայց կարելի է կնքել մի հանրային, այսպես ասեմ, պայմանագիր, որ հանրությունը տեսնի, որ հետո նորից չշարքվի, որ ասենք թե 6 ամիս հետո գան ասեմ, բա հիմա էլ չենք ուզում, օրինակ, ասինքն որպեսզի տես մի բան կնքվի, այդ հետ բան արձակուրդը ոնց է, այդ առումով նորից մի հատ ստատուս քվոն պահենք, անցնենք առաջ, ու որպեսզի այդ սոցիալական լարվածությունը թուլացնենք, դրա համար եմ ասում, սա միայն մասնագիտական պրոֆիլային հարց չի, սա հանրային հարց է, մի հատ հանրային համաձայնագիր կնքենք էլի երրակով, եթե պետքա պարլամենտականներ գան, դուք էլ գաք, մյուսներն էլ գան, միասին պայմանավորվենք, ոնց ենք առանց շարժմից թվումա, դա ճիշտ լուծում կլինի։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան։ Եթե հարցը ժամանակին չի հարայնացվի, դա չի նշանակում, որ այդ դաշտի հետ մենք պայմանավորվածություն չենք ընկել։ Մենք այս անցումը նախատեսված է եղել 2020 թվականի ապրիլի 1-ին։ Բոլոր տնտեսվարողները տեղյակ են եղել։ Հնարավոր է լինեն 1-2% կամ ինչ-որ թվով տնտեսվարողներ, որոնք տեղյակ չեն եղել, մենք չենք կարող յուրաքանչյուրին հատած զգուշացնել, մենք զգուշացել ենք այդ դաշտում
գործնություն իրականացնող խոշոր տնտեսվարողներին եւ իրանց հետ առնչություն ունեցող մյուսներին եւ ես չեմ կարծում որ պետական մարմինների գործողությունների ընթացքում պետք է պարտադիր հանրային համաձայնությամբ ամրագրի իր գործողությունների հետագա պատկերացումները եւ այդ պայմանավորվածությունը եղել է ես նպատակահարմար չեմ համարում ժամկետի հետաձգումը դա մեր դիրքորոշումն է շնորհակալություն